Բարև ձեզ, ես հետ Կրկին Գև չենլն է, ես Գևն եմ և ինչպես գիտեք, իմ վիդյոները շարունակվում են, եթե չեք ուզում բաց թողել, այն մարդիկ, ովքեր դիտել են իմ վիդյոները, սակայն չեն բաժանորդագրվել, խորհուրդ կտայի բաժանորդագրվեք, լինելու է մրցույթ շաբաթօրը և կխնդրի այդ մրցույթն էլ բաց թողնել, այդ մրցույթի պայմանները հետևյալն են, ավելի ճիշտ արդեն այդ վիդյոն կա, 50 վայրկյան է և մրցույթի վերնագիրն էլ գրված է, կարող եք մտնել և նայել և եկեք այսօր unboxing անենք iPhone 6-ը, իհարկե տեսելով, թե ինչ հեռախոսի աքսեսուարներ են նրա մեջ մտնում, եթե մենք գրնել ենք այն Դուբայից, ըհն, սրա վրա հեռախոսներ պատյանը, սա չխոլ ռեզինի, իհարկե սև գույնի թափանցիկը չի, սևա, և ինֆորմացիոն եք մեզ պապկեն, ասեղի կհանացա, իհարկե ես թղթերն են, թղթաբանություններ, որոնք մեզ հիմա պետք չեն, ստեղ այլ ոչ ինչ չկա, ստեղ զայադրշնիկի համար այդ լրախատեսված լարը, այդ քարտը չիպը և ընդհանուր ադապտերը, ստեղ ոչ չի գալիս, 16 գիգաբայթանոց վերսիանանը, iPhone 6-ը, Space Gray գույնով, և այսքանով սենց կուզենայի փակել այս տուփը, ինձ ներկայացնել նրա մասին, որ ասել էի, որ 6-6-ի համեմատման վիդեո կա, թե ինչով են տարբերվում նրանք իրարից, և հետաքրքիր է նաև այս չխորը տեսնել այդ տուփի մեջ, որը որ կա, այսքանն էր իմ վիդեոն, դրեք լայք և մեկնաբանություններում գրեք, թե ինչ այսպիսի unboxing վիդեոներ կցանկանայիք դիտել իմ կողմից.